ԱԱՊՍ-ի ձեռքը, մենք պետք է ունենանք Հայաստանը։ Երկուսից մեկ որպեսզի լինի հավասար մոսակցային բանը։ Իսկ երբ որ բաց երկնքի քաղաքականությունը նաև ծրագրի մշակմեր այդ ժամանակ հաշվի չէին առնում նման բաներ, որ հիմա դուք խնդրի առաջ եք կանգնում, դուք կամ մեկ այլ ընկերություն կարող էր։ Բաց երկնքի քաղաքականությունը վերաբերում է Հայաստանի շուկային, երբ որ դուք թռչում ես մի շուկա, որտեղ որ բաց երկնքի քաղաքականություն չկա, ահա, ասենք Մոսկվայում, այնտեղ գործում են այնտեղի օրենքները, նրանք իրավունք ունեն օգտվելու այստեղի բաց երկնքի իրավունքը, բայց մենք ցավոք սրտի ընդդիմել ենք խնդիրներ ունենք եւ մեզ տարբերակում են, այսպես ասած, հասարակապես կան հարկեր, որոնք ռուսական ազգայնությունները թռչելով Մոսկվայից չեն վճարում, իսկ մենք հարկադրված ենք վճարել ամեն ուղևորի համար 50 եվրոյի կարգին։ Իսկ Եվրասիական տնտեսական միության անդամակցել ինչպես կազդի ձեր գործունեության վրա, հատկապես բաց երկնքի, եթե հիմա արդեն տենց տարբերակում կա, ենթադրում ա, հետո ավելի վատ կլինի, թե չէ։ Չգիտեմ, դա կախված է, թե ինչպես պայմանավորվածություն է ձեր ստուգելու, հստակ ցավը չեմ պետք պայմանավորի, ինչ որ պետք է դա դրա վրա դա չի դարձած։